Բանաձորի բնակչուհի 84-ամյա Արաքսիա Ավետիսյանը երկու թոռների հետ ապրում է քաղաքի ծայրամասային թաղամասերից մեկում։ Բնակարանն այնպիսի պայմաններում է, որ հազիվ տանիք է ծառայում նրանց համար։ Տիկին Արաքսյան որդի էլ ունի, բայց նրանից ոչ մի լուր չունի, գրեթե արդեն 28 տարի։ Տղան գերի է ընկել դեռևս Արցախյան առաջին ազատամարտի ժամանակ։ Մայրը տարբեր ատյաններ է դիմել որևէ տեղեկություն ստանալու հույսով, նույնիսկ հացադուլ է հայտարարել, բայց ոչ մի արդյունք։ Արաքսիա տատիկի հետ ապրող երկու թոռներն արդեն չափահաս են, թվում էր կյանքը պիտի հեշտանար, բայց նրանք էլ լուրջ առողջական խնդիրներ ունեն, որն էլ խանգարում է աշխատանք գտնելուն։ Առողջական խնդիրների պատճառով էլ եղբայրներն ազատվել են նաև զինվորական պարտադիր ծառայությունից։ Սոցիալական ծառայության մոտ բանկա չէ, առաջ իհարկե աշխատանքի էի գնացել, ասել շինարարության, բայց այդ երեխան չի գալ շինարարության վրա։ Եթե մի հատ ծանր գործ արես, դրա թոքին վնասահասնում։ Երեկանցից բաղկացած ընտանիքը մի կերպ գոյատևում է տիկին Արաքսիայի կենսաթոշակի և նպաստի հաշվին։ Տարեցկինը արժանապատիվ կյանքից շատ հեռու է համարում իր այսօրվա վիճակը։ Աղա կնիկ եմ էլ է, բայց հիմա դարել եմ մուրացկան։ Հիմա մուրացկան եմ դարել։ Իրեք որ մենք թորու տատ, իրեք որ մենք աչ ենք արել։ Նպաստն ու թոշակը չեն բավարարում նույնիսկ նվազագույն սննդին։ Այս տարիքում ինքն էլ չգիտի, ինչ կարող էր անել, եթե չհաճախեր Վանաձորում տարեցների համար գործող բարեգործական ճաշարանը։ Օգուտա, ես դժգոհ չեմ, ինձ մեծ օգնություն է ցույց տալիս ճաշարան։ Բայց տիկին Արաքսյան կենտրոն հաճախում է ոչ միայն սնվելու համար, այստեղ բախտակից շատ տարեցներ ունի, հավաքվում են զրուցում, նաև հետաքրքիր ժամանց են կազմակերպում։ Օրվա ընթացքում մի քանի ժամ կարողանում է կտրվել իրականությունից և դառը հոգսերից։ Երկում են, նկարչություն ենք անում, ֆիզկուլտի ձևի պարապում ենք, երկերում ենք, լոտո են խաղում, շախմատա, նարդիա, ով ինչ կցանգանա։ Բարեգործական ճաշարանի աջակցությունը դրական է ազդում տարեցկնոջն ու նրա ընկերների վրա, բայց կենտրոնում անցկացրած ժամերը գրեթե փրկություն չեն, հատկապես ձմռանը։ Ուր էլ գնաս, վերջում գալիս ես քո տունը, քո անկյունը, բայց այստեղ ոչ մի կանչող բան չկա, ջերմություն չկա, բնակարանը զուրկ է կոմունալ տարական պայմաններից, չի ջերուցվում։ Եթե գազն էլ լիներ, միևնույն է, չէին կարողանալու վճարել դրա համար, դա իրենց գրպանի բանը չի, ասում է Արաքսիա տատը, քանի որ բնակարանը ջերուցելը մեզ ծախսեր է պահանջում։ Գազ չունեմ, հնավորություն չունեմ, լուս եմ բառում, այդքան չեմ կարա, պատենեմ, որ ձերս տալիս, ոնց որ ձմերվա հենց մարոզն էլ է, ինչ ասեմ։ Թաղամասի խանութում պարտքեր ունեն, Արաքսիա մայրիկին այստեղ ճանաչում են և շարունակում են, այսպես ասած, ապարիկով հաց ու սննդամթերք տալ։ Գիտեն, որ թոշակառուկինը թոշակը ստանալուն պես պիտի պարտքը պակասեցնի, բայց ամբողջությամբ մարելը չի հաջողվում։ Հիմա ես որ գնում եմ, հաց եմ առնում, իրանից եմ առնում, թոշակ ստանում, տանում եմ, իրան եմ տալիս։ Տարիքը թույլ չի տալիս, որ մտածի աշխատելու մասին։ Մինչև կենսաթոշակի տարիքն աշխատել է, բայց երբեք չի պատկերացրել, որ կյանքի մայրամուտին այսպիսի ծայրահեղ դժվարություններ կունենա։ Միքերուստանգերություն, ռեգիոն 5+ համար։